Աշխարհի մոտ 1 միլիարդ ծխողների 80%-ն ապրում է ցածր եւ միջին եկամուտ ունեցող երկրներում։ 2010 թվականին Հայաստանում ամեն նոր ծխախոտ է օգտագործել բնակչության 63.2%-ը, որի գերակշիռ մասը 89.1%-ը 25-ից 34 տարեկան է։ 2011 թվականի պետական բյուջեով ծխելու դեմ պայքարի եւ շրջակա միջավայրի պահպանության պետական ծրագրին նախատեսվել էր հատկացնել 100 միլիոն դրամ։ 2010 թվականին ավելացվել է եւ ծխախոտի ներկրումը Հայաստան եւ արտադրությունը։ Եվ սա այն դեպքում, երբ 2004-ից Հայաստանը ազգային ժողովի վավերացմամբ միացել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ծխախոտի դեմ պայքարի մասին շրջանակային կոնվենցիային։ Իսկ 2005 թվականի կառավարության որոշմամբ հաստատվել էր Հայաստանում ծխախոտի դեմ պայքարի 2005-ից 2009 թվականների պետական ծրագիրը։ Չնայած այս ամենին, 2009 թվականի վիճակագրությունը հիասթափեցնող էր։ Հայաստանի բնակչության 27%-ը կանոնավոր ծխող էր, որոնցից 48%-ը կանայք են։ Մենք ավելիին ենք արժանի։